Տարուկեսը ինչ է, սես պետության ավարտվում եմ որ ես, իրոք կարվաստաղա եմ, անաբավով սոցիալապես շատ ծանր, անաբավով ապրով մարդ եմ, ես անցել եմ ճանապարհ շատ, երկար ճանապարհ, պատերազմի, դիքսենք բոլոր կարվաստաղեկներ գիտեն, կանդու համար փաստաթղթեր, ես անցած ճանապարհ ունիմ որետ, պատերազմի դաժողների կարավների միջով անցել եմ ես. Ունեցել եմ լավ ընկերներ, որոնք գիշերը ծոցս քնած են եղել Խարամատի մեջը, առավոտ իրանց դիագներն եմ դուրս բերել։ Ասենք այդ ճանապարհը այդպես ես թե չէ պատկերացնում, հիմա կարող է 20 տարի առաջ այդ դժոխների կարագների միջով անցնեի, ու հիմա գայ նորից հիմա նույն պայքարը տանեի ստեղ արդեն։ Նոր տարուց առաջ բանը կանչելային պաշտպանության նախարարություն։ Կանչելային պաշտպանության նախարարություն այդ թղթերի բաների այդ անօթևանի կարգավիճակի մոմենտով ես թղթերս տվել եմ անցած տարվանից արդեն 2 տարի եղավ այս մազբեդան դորից առաջ էլ ստիսմ է քանի տարի առաջ 3 տարի առաջ էլ եմ ես թիմը մազբեդանն էլի նույն հարցով պաշտպանության նախարարություն նամակ եմ ղերգի այվաղ բաներեցին պատճառ բեռնեցին թե կարգս չկա կարգին կարգս կտրել էին այս ժամանակ բայց կարգը վերականգնես հնարավոր է լուծում տան բան հա ասենք պաշտպանության նախարարը ինձ գումարով օգնել օր ես տան վարստամ լույսի վարստամ շնորհակալ եմ ապրի պաշտպանության նախարարը շատ զգացված եմ ու շատ շնորհակալ եմ որ ինձ գումարով օգնել են մարդը տվել է տվել է մի քանի անգամ տվել է օր ես տան վարստամ լույսի վարստամ բայց դորով խնդրի չի լուծի դորով հարց ես ամեն անգամ չբծեր տան պաշտպանության նախարարություն պարտ նախարարի դեմին գալոխս վիզս ծառեմ ես քանքրեմ գերլի փողոցն եմ մնաց էլի տան վար չեմ կրատամ լույսի վար չեմ կրատամ այդ հարցը թող կոնկրետին լուծում տան օրը որ էլ ես չեր տամ իմ գալոխս ես քաղաքապետի մոդը զինկոմի պետի մոդը չի դեմ նախարարի մոդ ես ամեն անգամ չնստիմ գերեմ հարգելի Սերան Օհանյան ջան ես չեմ կրատանս վարձը տամ դու էլ ընձի տարի մի անգամ բանեն ես գումար տաս բերեմ ես իմ տանս վարձը տամ ընձի դի պեչի թողակի ասենք վիավորված եմ ես ամեն ինչից օրա ասենք ես քաշքշուկներից ես ամեն ինչից ես պատճառաբանություններից խոսքի եթե կոնկրետ ասենք 20 տարի 20 տարի ես ասենք անօթևան եմ մնաց ասենք վատ վիճակում միշտ պատերազմ բրձել է եկել եմ թապարական ես տուն ենքում բանը թող ընձի կոնկրետ ցենորդ կամ մնացել ես Գնա մինչ սահքյանքիդ վերջնեմ մենա անօթևանը բդի մնաց։ Всё, վերջել, ոչ մի բան, էլ մի ոչ ես կամ ենգի ոչ ինքը, քեզի ոչ մի բան չի ասում։ Այդ դիգե վիավորանքը։ Թող անձի հենց կոնկրետ քերտը պես կամ նկայն ինսեն։ Այո։ Որսենք իբրի, ես այդ կանել հիմար տաղաչ եմ։ Անձի կոնկրետ հեշմե մարդ եմ, ասենք ոչ ժամկետ էս, եթե կա օրենք գույցուն ունի, ծրագիրը կա, այդ ամեն ինչի օրենք կա, ելած այդ օրենքը կամ այդ աղքատության նաբաստը չի հասնի ինձի։ Մե բանի անունը, եթե ինձ պետք չէ, համալսարան կամ ինստիտուտներ ավարտեմ, որ կամ բանը հասկանամ, ես շատ լավ հասկանամ ամեն ինչը։ Եթե մե բանի անունը գերած աղքատության նաբաստ, ըդի ուրեմն ես կացարան չունի, տուն տեղ չունի, մեջբան չունի։ Ուրեմն ես հենց այդ աղքատը ես եմ։ Եթե ինձի չի ասնի այդ այդ բանը նաբաստը, հպա ինչ դիգ ինչ օրենք է, ինչ օրենք է դիգ։ Այ դիգ է վիավորականը։ Եթե ասենք ես իմ անցածը շանաբարով ինձպես ասենք կարվաստաղա, ես չեմ ստի, ես ռեմբոն եմ կամ ինչ որ։ Սովորական, թեկուս մեջ ժամը կարվաստաղն է, ինձ համար կարվաստաղա է։ Կան 100 հոգի կան, 200 հոգի կան, այս ցուցակի, այս անօթևանների կարգավիճակի, այս ծառայերի մեջը կան 200 հոգի են, 1000 հոգի են, 100 հոգի են, կան ինձպես փողոցում մնացած, քուչում մնացած, տեղեր կան։ Խնդիր չկա, թող ինձ ապացեն, որ իրոք կան ու շատ ճիշտ ձևի ապացեն, որովհետև շատ ուժեղ տեղեկացված եմ ամեն ինչից։ Ինձ ապացեն, ես սիրուն յետ քաշվի, մեջտամ, եթե կան 200 հոգի, 201-րդը ես եմ, ամենավերջինը։ Ես այդտեղ կանգնի։ Կամ եթե չեսենք այդ իմ անցած ճանապարհը, այդ իմ անցկերվածս, իմ այդ ընկերներից կորցրած այդ դժոխքի կարագների միջով անցած շամփեն, եթե ասենք, բանը, ես բեռ եմ ես պետության համար։ Ասենք բեռ եմ, գախացավանք եմ ես պետության համար, եթե ես։ Ուրեմն խնդիր չկա, թող ես իրանց թոշակ, մոշակ, ամեն ինչը թող վերցնեն, թող կադրեն ինձ հիշին բանում է պետք չէ։ Տոսա վերցնեմ իրանց։ Ինձի տան իրավունք խոսքի։ Գերնով, всё, ամեն ձևի տան, ես այդտեղ նայո բանի նայոմնի ծառայության ասենք այդպես կոբիտս եմ էլի նայոմնի ծառայության էստամ էստամ խոսքի այդ 25,000 դրամ ստանալու տեղ ես էստամ 100,000 150,000 ստանամ իմ տունս բերեմ պահեմ ես համ երկիրս պահեմ համ տունս պահեմ խնդիր չկա ես թող վերցնեմ եթե ես բեռ եմ ես երկրի համար ու գախած հավանք եմ եթե այդ իմ անցած ճանապարհը մեր լավ ընկերեմ ունենք որ մազիկեր ինքը զոհված տղա է բան քսեր տղեկ կարող է սաղ մնանք խայդարակի անենք վերջում Ու իրոք հենց այդ տեղ ուսածը եղավ, սա մնացինք ու խայդարակ եղանք վերջում։